Սիմոնյան, ձեզ ասում են, որ դուք բոլոր ոլորտներում ձեր իշխանությունը ձախողել է ու գեթ մի ոլորտ չկա ընդդիմությունը, գեթ մի ոլորտ չկա, որտեղ դուք աներկբա հաջողություններ արձանագրած լինեք։ Հիմա կարող եք վերհիշել, թե որ ոլորտներում դուք ունեցել եք հաջողություն այս 7 տարիների ընթացքում։ Բազմաթիվ ազատությունների, իրավունքի, իրավունքների տարբեր անվտանգային ի դեպ, այո, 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 լուրջ եմ ասում, ինչի՞։ Դուք չէիք, որ պատերազմից անմիջապես հետո ասում էիք, որ նոր պատերազմ ա լինելու, որ հեսա հարձակվելու են, Հայաստանը վերացնեն, որ նույն բանակցողը չի կարող բանակցել։ Դուք չէիք ասում, որ նույն բանակցող իր հարցը, մի րոպե, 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 մի րոպե։ Ապոկալիպտիկ են հայտարարությունները, որ արվում էր պատերազմից հետո, անմիջապես պատերազմից հետո։ Մենք այսօր ունենք համաձայնեցված պայմանագիր դիվանագիտության ոլորտում, միջազգային գործընկերների ոլորտում։ Մենք Հայաստանի Հանրապետությունը իր տնտեսության տարբեր ոլորտներ դիվերսիֆիկացրել է, փոխել է շատ բաներ։ Մենք այն մակարդակը, որը որ կա միջազգային մեր հարաբերություններում, երբևիցե չենք ունեցել։ Մարդու իրավունքներ, խոսքի ազատություն, որ մեկը ասեմ, ասեք, ասեմ։ Դիվանագիտության հաջողությունը մեր ո՞րն է եղել։ Դիվանագիտության հաջողությունն է, որ մեր երկրին, օրինակ, այն երկրները, որոնք որ գիտեն, որ մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, այնուամենայնիվ զենք են վաճառում, դա հաջողություն չի։ Այն, որ միջազգային դիտորդները քաղաքացիական Հայաստանի Հանրապետության սահմանին են կանգնած եւ դա բարձրացնում է Հայաստանի Հանրապետության անվտանգային մակարդակը։ Այն, որ Հայաստանի Հանրապետության ձայնը լսելի է աշխարհով մեկ եւ մեր գործընկերները թե հայտարարությունների, թե աջակցության առումով, թե այն ծրագրերի, որոնք որ իրականացնում են, անում են, բա ինչ էիք պատկերացնում։ Այսինքն ինչ կար, ինչ էր, ինչ պետքա լիներ, որ դեռ չի եղել միջազգային առումով, որ ձեզ հիմա այլ կարծիքի ա բերում։ Պայմանագրի ստորագրումից էլ ագրեսոր կողմը Ադրբեջանն էր, բոլորը հավասարության նշան դրեցին, դիվանագիտությունը։ Ո՞վ հավասարության նշան դրեց։ Ո՞վ է հավասարության նշան դրեց։ Ո՞վ է հակառակվանը արել։ Ցույց տվեք երկիր, որ ասենք հավասարության նշան չի դրել, որևիցե Հայաստանի Հանրապետության վրա հարձակման դեպքերը միակողմանի ձևով, ուղիղ հայտարարություններով, հասցեական հայտարարություններով քննադատվել են միջազգային գործընկերների կողմից։ Դրա հետևանքն է, որ իրենք բան են ուղարկել, քաղաքացիական այդ առաքելությունն են ուղարկել։ Ու դուք մի բան ասեմ, շատ հնարավոր էր, շատ հնարավոր էր 2020 թվականի պատերազմից հետո, եւ տենց պլան էլ կար, եւ ես չեմ բացառում, որ այդ պլանը միգուցե էլ ինչ-որ մարդկանց մտքում կա, որ իմանալ, ունենալ հայլային նույն իրավիճակը, որը եղել է 90-ականներից հետո, այսինքն ադրբեջանական զորքը պայմանական ինչ որ տոկոս Հայաստանի Հանրապետության տարածքից զավթի, նստի եւ հռչակի, օրինակ այն ինչ որ հիմա իրանք ասում են, այդ պլանն ա եղել Հայաստանի Հանրապետության այլ միջազգային, այսպես ասած, միություններին միացնելու պլանն ա եղել, Հայաստանի Հանրապետությունը մարիոնետային իշխանություն բերելու պլանն ա եղել։ Դուք Հայաստանում եք ապրում, դուք այդ ամեն ինչը չգիտեք։ Մենք պատերազմից հետո մաքսիմալ ամեն ինչ արել ենք ու ես համարում եմ, որ հենց միջազգայինն եք ասում։ Ամենահաջողված ոլորտը մեր մոտ միջազգայինն է։ Ամենահաջող աննախադեպ բան ա, որ ՀԱՊԿ երկիր անդամին որևիցե այլ երկիր, որը որ ՀԱՊԿ-ից դուրս է, ասենք մի հատիկ փամփուշտ վաճառի կամ մի հատիկ փամփուշտ փոխանցի։ Դուք հասկանում եք դա քաղաքական ինչ մեսիջ է եւ կարեւոր չի թե ինչ են տալիս, է, կարեւորը այն է, թե ինչ են այդ հենց այդ գործողությունը, դա նշանակում է վստահության այն աստիճանը, որ քո օրինակ տեխնոլոգիաները չի փոխանցվելու երրորդ ինչ որ երկրի, որ այդ նշանակում է, որ մենք այդտեղ ներկայացված ենք եւ ես զարմանում եմ, որ այդ հարցն եք տալի։ Շատ ավելի վատ ոլորտեր կան, հարցնեք, չկարողանայի պատասխանել։